Բարոցես, ես Արգիշտի Մեխակյանն եմ։ Մի փոքր իմ մասը։ Արգիշտիս իմ թագավոր տղանա։ Արգիշտին իմ հույսն է։ Իմ ազնիվ ու շիտակ Արգիշտին։ Իմ բանիմաց աշակերտը։ Շատ աշխատասեր և պարտաճանաչ։ Մարդ, ով պատրաստ է մարդ արավել, նետել ցանկացած խնդրի։ Արգիշտին հանրային ոլորտում որպես մասնագետ շատ փորձառու է, իսկ որպես մարդ պատասխանատու, աշխատասեր և ազնիվ։ Կատարիր քո հեղափոխական քայլը դեկտեմբերի 9-ին։ Մասնակցիր ազգային ժողովի ընտրություններին 6-րդ ընտրատարածքում, Արմավիրի մարզում, և քո ձայնը տուր իմ քայլը դաշինքի քո թեկնածուին։ Եվ այսպես, 4-րդ քվյաթերթիկ, համար 8.